Այսպես արդեն 20 տարի, օրական մի քանի անգամ քաջիկն անցնում է պոմիդորի միլիմետրի ճշտությամբ գծված շարքերով։ Ուշադիր ու հոգատար է իր աշխատանքի արդյունքի նկատմամբ։ 76 թվականից գյուղատնտեսության մեջ դիպլոմով ագրոնոմը հողի ու բույսի լեզուն լավ է հասկանում։ Պետք է գործից հասկանաս, այդքան հեշտ չի հասկանալ, ասենք նույն մասնագետը Հոլանդիայից եթե գաստե չի կարա աշխատել, ասենք ես էլ եթամ Հոլանդիայում չեմ կարա աշխատեմ։ Հոլանդացի մասնագետների մատն իհարկե խառն է, հայկական ջերմոցը նաև հոլանդական նորագույն տեխնոլոգիայով է աշխատում։ Այս սարքավորումը կարգավորում է ռոտման համակարգը։ Կարգավորում ենք թե քանի րոպե մեջ ջրի, ամեն ջուրը քանի րոպե ջրի, էսի բակերն է, դե պարարտանյութերը տարբեր պարարտանյութեր։ Ստենից խառնվում է բակերից, հա, ոնց է։ Սրաս մեջ խառնվում, լցվում է սրաս մեջ, պտի երկու տեղ խառնվի, որովհետև պարարտանյութ կա, որ խառնում ես իրա, շլամ է տալի, նստված կա տալի։ Պարարտանյութով հարուստ ջուրն այս խողովակներով հասնում է պոմիդորին, թե երբ որքան ջուր է պետք բույսին, քաջիկի փորձառությունն ու համակարգիչն են որոշում։ Արևորերին քիչ աճը, վեր շատ աճում, ամպորերին քչացնում է։ 89 թվականին կիսակառույց այս տարածքը քաջիկն իր ձեռքերով է շենացրել, այսօր էլ ձեռքը ջերմոցի զարկերակին է, աչքը մշտապես ջերմաչափին։ Ամենաբարձրը պետք է լինի 25 աստիճան, այսքան էլ կա։ Կարգավորումը այս վիրերի 80-ներով։ Համով հողի պոմիդորին չի զիջում, դրսից բերածի հետ մրցակցությանն էլ կդիմանա, ասում է ֆերմերը։ Դրան հասնելու համար շատ են աշխատել, բույսի արմատները հատուկ նյութի մեջ են, տեսնողը չի էլ կասկածում, որ բերի ջերմոցը ճահճի վրա է։ Սրա մեջ ոչ մի սնունդ, ոչ մի բան չկա, ուղղակի արմատները տեղավորված են ընդդե, որ ընդից սնունդ է։ Ջերմատունը ճահիճի վրա է կառուցած, մի 60 սանցիմի, 70 սանցիմի վրա, որ փորենք, ջուրը դուրս է տալի։ Իսկ բույսի արմատը դրանից շատ է իշնում, հասնումաջրին նեխմա, էլ չի աշխատում բույսը։ Աշխատանքի արդեն կարմրած արդյունքն արկղերում է, ուղարկելու են շուկա, հատուկ սորտի է, մի քանի օր կդիմանա։ Որակյալ պոմիդոր աճեցնելու համար հին հողագործ քաջիկին նոր ժամանակներում նոր տեխնոլոգիաներով թորնիկն է օգնում։ Համացանցում կարդացելու պապին պատմել է վնասատուների դեմ պայքարի նոր միջոցների մասին։ Արկադի Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։